Ողջույն սիրելի բարեկամներ, եթերում Կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ Հոլ ռեստորանից։ Եվ այսպես բարեկամներ, այսօր պատրաստելու ենք հայկական ավանդական տոլմա, բայց պասուց տոլմա, եւ բաղադրությունը հետեւյալն է, հարգելի բարեկամներ, սա առանձնանում է այս տոլման պասուց տոլմաների շարքից, նրանով, որ այստեղ գերակշռողը լինելու է ոսպը, կարելի է ասել ոսպով պասուց տոլմա։ Ինչպես նշեցի, գերակշիր մասը ոսպ, բլղուր, սալորաչիր եւ ծիրանաչիր, մի քիչ չամիչ, մի քիչ ձետ, սող եւ մի քիչ սեր։ Այսպես պատրաստելու ենք մեր կերակրատեսակը։ Ոսպը նախորոք խաշված, իսկ ոսպը նախորոք խաշելու համար կարելի է նախորոք նաև թրջել։ Գիտենք, որ ոսպը եթե 4 սկսում ենք խաշել, այդ ժամանակ համաչափ չի եփվում, իսկ եթե մենք նրան նախորոք արդեն թրջել ենք, կարող ենք ապահովել այդ համաչափ խաշվելու պրոցեսը։ Նախորոք թրջած բլղուր, բայց բլղուրը արդեն նշեցինք, էլի նախորոք թրջած, բայց գերակշիռ մաս չի կազմելու, այսինքն ոսպի կեսով, ոսպի կեսի չափ, այսպես, սև սալորաչիր, մանր կտրատված նաև ծիրանաչիր, այսպես մոտավորապես պատրաստելիս իհարկե անում ենք մոտավորապես հավասարաչափ չափաբաժին ենք վերցնում, պատրաստելու ենք շատ առատ սոխարած, սովորաբար սոխարածը, սոխարած պատրաստելիս այս կերակրատեսակների մեջ, հատուկ պասուս տոլմաների մեջ, սոխը կտրատվել է խոշոր չափսերով, սա թող չառաջացնի այսպես մի զգացողություն, որ խոշոր սոխը հնարավոր չի ճաշակել, մենք դրան անդրադարձել ենք, եթե լավ տապակենք, եթե ջերմային մշակման եղանակը ճիշտ ընտրենք, բարեկամներ, շատ համեղ է ստացվում և ընդհանրապես սոխի մասին շատ երկար կարելի խոսել, մեկ բառով կարող ենք խորուրդ տալ, շատ օգտագործեք սող, բարեկամներ, և տապակված, և նաև հում, սոխը շատ արժեքավոր սննդամթերք է, ձետն էլ պետք է առատ լինի, շատ քանակությամբ ձետ, տաքացավ, ձետը աշխատենք լավ սոխարած պատրաստել, աշխատենք, որ հատիկ-հատիկ առանձնանան, մինչ կտապակվի սոխը, մենք նախապատրաստենք նաև նշածս կանաչիները, կանաչիները նույնպես առատ պետք է լինեն, ընդհանրապես պահոց ժամանակ, պահքի ժամանակ պետք է աշխատենք այս հավելյալ համեմունքների միջոցով, բարեկամներ, ապահովել սննդակարգը, սննդի բազմազանությունը, իհարկե կարծում եմ պասը ոչ թե պետք է մենք զրկենք մեզ այս կամ այն կերակրատեսակից, ու տվյալ պահին իհարկե կենթանական կերակրատեսակներից պետք է զերս մնանք, բայց մնացած այդ բուսական ամբողջ սպեկտրը պետք է ներկա լինի մեր սննդակարգի մեջ, աշխատենք շատ բազմազան լինի, նախապատրաստենք նաև խաղողի տերևները, իսկ մենք ինչպես էինք կոչում խաղողի տերևներին, կամ ինչպես են կոչել մեր նախնինները, կոչել են տոլի, ահա սա է տոլին, բարեկամներ, այս տոլի բառից է հենց ծագել տոլմա բառը,
Հճողակին ավելացնենք մի քիչ աղ։ Գերադասելի է խոշոր աղ։ Նշեցինք կարմիր քաղցր պղպեղ։ Ամենակարևոր համեմունքը սկզբից մենք մի քիչ չանդրադարձանք, դաղց, այս դոլման առանձնանում է նաև նրանով, որ կարևոր և գլխավոր համեմունքը հենց դաղցն է, չորացված դաղց, նանա կամ ինչպես ասում ենք, նանան մի քիչ այսպես ընտանի վիճակում է, դաղցը վայրի այդ բույսերը։ Սոխարասն արդեն պատրաստ է, հաճելի գույն է ստացել, տեսեք բարեկամներ, լավ վարդագույն գույն, ավելացնում ենք նաև չամիչ, չիր ու չամիչ վաճիկին, չէ, գիր ու գրիչ, կանաչին, այսինքն մենք տեսեք ինչ արեցինք, այս ամբողջ համ տվող և համը լավացնող, համային հատկանիշները բարձրացնող այս բոլոր մթերքները խառնեցինք միասին ստանալու համար լավ համադրություն։ Ավելացնենք մի քիչ չորացված կծու պղպեղ, այս կծու պղպեղը խոշոր կտորներով, լավ է, որ սա օգտագործենք, քանց թե աղացված բարեկամներ, որովհետև այդ մանր աղացված պղպեղը լավ չի յուրացվում, այստեղ նույնպես մի քիչ կարմիր քաղցր, իհարկե, ոչ կծու պղպեղը, ավելացնում ենք արդեն ոսպը նախորոք թրչած բլղուրը և դաղցը, խառնում ենք խճողակը, վերցրեցինք խաղողի տերևը, դրեցինք խճողակը, հավաքեցինք, հաթաթեցինք, աշխատում ենք, որ շատ լավ ամուր պատատվի, ահա այսպիսի սիրուն տոլմաներ, կարող ենք իհարկե տակը նաև շարել այդ խաղողի մնացած տերևները, բայց քանի որ երկար ջերմային մշակման կարիք չունի այս կերագրատեսակը, այսպես վերջի տոլման, վերջինը ասում են ամենը համովն է լինում, չէ, սովորաբար այդ համեմունքների վերջին նստվածքը, վերջի տոլմային պատաթելու, այդ տոլման պատաթելու ընթացքում, այն, որ մենք արդեն որոշել ենք, մտքի մեջ ծանկանում ենք, որ տոլման լինի լավ, փոքրիկ շերտ ծիրանաչիր, մի քիչ ձետ, մի անկյունից մի քիչ ջուր, ապսեն շրջենք,
որ չքանդվի։ Կափարիչը ծածկեցինք եւ բարի մաղթանքներով 10 րոպե եւ այս հիասքանչ տոլման պատրաստ է բարեկամներ, կարող ենք ճաշակել։ Եվ այսպես բարեկամներ, այսքանով վերջ, ստեսյուն, եղեք բարի։ Ոսպով պասուս տոլմա։ Ոսպ 40 գրամ, բլխուր 20 գրամ, գլուխ սող 30 գրամ, ձետ 20 գրամ, ծիրանաչիր 15 գրամ, սալորաչիր 15 գրամ, չամիչ 15 գրամ, խաղողի տերև 80 գրամ, խառը կանաչի, դաղց, աղ, սև պղպեղ, բարյախորժակ։